Ջամբո, այսինքն ողջույն ATV եթերում տնից հեռուն է, ես շարունակում եմ ճանապարհորդել, մնացեք ATV եթերում, լինելու է շատ հետաքրքիր։ Ամբողջ Աֆրիկա մայրցամաքը կարճ բնութագրելու համար կարելի է ուղղակի օգտագործել կոնտրաստների աշխարհ բառակապակցությունը։ Այստեղ անծայրածիր տափաստաններին ու անապատներին փոխարինելու են գալիս ջունգլիա պատկղզիներն ու օվկիանոսը։ Անհասկանալի վայրի ցեղերի կողքին ապրում են իսկապես հարուստ մարդիկ։ Խղճուկ հյուղակների համայնքներից միանգամից հայտնվում ես շքեղ հյուրանոցային համալիրներում, բայց Աֆրիկայի ամենակոնտրաստային կետը իհարկե Զանզիբար կղզին է, և սա հասկանում ես հենց այն ժամանակ, երբ որոշում ես զբոսնել Զանզիբարի հին թաղամասով։ Այս նեղլիկ փողոցներով քայլելիս չես զգում, որ դու Աֆրիկայում ես։ Թվում է, թե սա արևելյան աշխարհի ինչ-որ փոքրիկ մի քաղաք է։ Այս փաստն իհարկե պարզ բացատրություն ունի։ Բանն այն է, որ Զանզիբարը միշտ որևէ երկրի տիրապետության տակ է եղել։ Սկզբում թուրքական գաղութ է, հետո անգլիական ու բնականաբար պատմական այս իրադարձությունները իրենց խորը հետքն են թողել քաղաքի վրա։ Զանզիբարի փողոցներով պտտվելիս կտեսնես կառույցներ, որոնք իրենց վրա եվրոպական քանդակագործության ավանդույթներն են կրում։ Ինչպես ցանկացած տուրիստական քաղաք, այնպես էլ Զանզիբարի հին թաղամասը ուղղակի լցված է վաճառքի կետերով ու առևտրի համար նախատեսված բոլոր տաղավարներով։ Զբոսաշրջիկները Զանզիբարը սկսում են բացահայտել բնականաբար հին թաղամասից։ Ես գտնվում եմ Զանզիբարում։ Գիտեք, բոլոր զբոսաշրջիկները, որոնք այցելում են այս կղզի, բնականաբար օթանավականից միանգամից շտապում են դեպի հյուրանոց հանգստանալու Հնդկական օվկիանոսի ափին։ Իհարկե, այս ճանապարհության ընթացքում ես ևս վայելում եմ Հնդկական օվկիանոսի բոլոր հաճույքները, սակայն պետք է ասեմ, որ ինձ ավելի հետաքրքիր է քաղաքը, տեսնել ինչպես են մարդիկ ապրում և իհարկե ավելի մոտ ծանոթանալու տվյալ քաղաքի մշակույթին։ Այս պահին ջում եմ Զանզիբարի ամենահայտնի հին թաղամասում։ Այստեղ մի թաղամասը հաջորդում է մյուսին։ Մի փողոցով սկսում ես քայլել, հանկարծ հայտնվում ես մյուսի վրա ու բացահայտում մի նոր թաղամաս։ Դրանք ասես հյուսված են մեկը մյուսին։ Խոսեմ նաև իմ անձնական տպավորությունների մասին։ Ամենից շատ սիրել եմ այս հատվածները, որտեղ փողոցներում նկարներ են շարված։ Դրանք ինձ մեր վերնիսաժն են հիշեցնում։ Իսկապես գեղեցիկ ու տպավորիչ է։ Մի հետաքրքիր փաստ ևս նշեմ։ Զանզիբարի հին քաղաքի ամեն տուն ու կառույց մոտ 100 տարեկան է, ու հենց սրանով է պայմանավորված այն իրողությունը, որ կառավարությունն իսկապես հոգետանում այս շենքերի մասին և Զանզիբարի հին քաղաքը պահում մշտական հսկողության ներքո։ Իդեպ յուրաքանչյուր հյուրանոց առաջարկում է տեղի հանգստացողներին մեկօրյա ուղևորություն, այսինքն էքսկուրսիոն ծրագիր դեպի այստեղ հին թաղամաս, սակայն ես կարծում եմ, որպեսզի այսպես ավելի լավ պատկերացնել ինչ կա այստեղ և ինչ հաճույքներ կարելի է վայելել, ուստի պետք է անպայման մեկ գիշեր այստեղ կանգ առնել, ինչն էլ ես անպայման պլանավորում եմ անել այսօր։ Զանզիբարի հին քաղաքը ոչ միայն առևտրի ու էքսկուրսիաների հիանալի վայր է, այլև այն հարմարեցված է զբոսաշրջիկների ճիշտ հանգիստը կազմակերպելու։ Իդեպ, ինչպես տեսնում եք, փողոցները բավական նեղ են, այստեղ հանգիստ կարելի է մոլորվել, դրա համար էլ այսօր անպայման հանդիպելու եմ իմ ընկերներից մեկին, ով էլ ինձ կծանոթացնի այս թաղամասին, սակայն այս պահին ուզում եմ հայտնվել այստեղի ամենահայտնի վայրերից մեկում, այսինքն Ֆրեդի Մերկուրի տանը, որը այսօր դարձել է արդեն հյուրանոց։ Ես հուսով եմ ճիշտ եմ գնում, պետք է գնալ դեպի աջ։ Սիրում եք ինձ նման ճանապարհորդել և հարկավոր է ճիշտ խորհրդատվություն, որտեղ գնալ, որտեղ կանգ առնել, որ հյուրանոցը նախընտրել, ուստի առաջարկում եմ դիմեք հենց իմ տուրիստական գործակալություն Վարդան Travel, չէ՞ որ իմ ճանապարհորդելու մեծ փորձը կօգնի ճիշտ կազմակերպել նաև ձեր ճանապարհորդությունը։ Հասցեն մարշրուտի 45, չմոռանաք միանալ նաև իմ խմբային ճանապարհորդություններին, որոնք շատ-շատ են և ինձ հետ այցելել աշխարհի տարբեր անկյուններ։ Վարդան Travel.
Իդեպ նման նեղլիկ փողոցներով թաղամասեր կան շատ եւ շատ տարբեր քաղաքներում։ Եթե հիշում եք իմ ճանապարհորդությունը դեպի Վարանասի, Հնդկաստան, այնտեղ եւս մի այսպիսի թաղամաս կար։ Ուղղակի այստեղ ամեն ինչ այսպես բարի է, այնտեղ ամեն բան շատ ճնշող էր, որտեղ գիտեք, տեղի բնակիչները հիմնական այսինքն հինդուները ցանկանում էին մահանալ ու մարմինը վառել հենց այնտեղ Վարանասիում։ Ես կարծում եմ մոտ եմ արդեն Ֆրեդի Մերկուրիի տանը, որովհետև եթե շատ են զբոսաշրջիկները երևում, դա նշանակում է արդեն գրեթե հասել են։ Իդեպ շատ են այստեղ խանութները, բոլոր նրանք ովքեր սիրում են գնումներ կատարել, այս փողոցը հենց եւ այս թաղամասը ձեզ համար է։ Այստեղ արդեն տեղում եմ, հավաքված շատ մարդիկ եմ տեսնում։ Գիտեմ, ընկերս հենց այստեղ պետք է ինձ սպասի։ Տեսնում եմ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շնորհակալ եմ կրկին, այսօր բոլորին շնորհակալություն եմ այտում առասարակ, քանի որ դուք ժամանակ եք գտնում եւ ձեր ժամանակը նվիրում եք ինձ։ Հրաշալի վայրում եմ, կարծես Զանզիբարի ամենահայտնի վայրում եմ, Ֆրեդի Մերկուրի թանգարանում, եւ ինչքանով տեղյակ եմ, նա ծնվել է այստեղ։ Այո, այո, դու իրավացի ես, նա հենց Զանզիբարում է ծնվել։ Այո, մեզ համար մեծ հպարտություն է նրա մասին խոսելը։ Իդեպ քչերը գիտեն, որ Ֆրեդի իսկական անունը Ֆարուխ Բարսուլա է։ Հետաքրքիր փաստ ասեմ, այն ժամանակ, երբ ապագա հայտնի երկիչը լույս աշխարհ եկավ Տանզանիան որպես պետություն գոյություն չուներ, այն բրիտանական գաղութի մաս էր, այսինքն կարելի է անգամ ասել, որ նա կիսագաղութային երկրի բնակիչ էր։ Թե Ֆրեդի Մերկուրին արմատներով աֆրիկացի չէ, բայց նա լույս աշխարհը եկել այստեղ ու պաշտում էր իր ծննդավայրը։ Նա այստեղ տուն ուներ, որի դիմաց հիմա կանգնած ենք եւ ընկերներին այստեղ հավաքելու հարմար առիթը բաց չեր թողնում, բայց ցավոք մահկանացուն իր սիրելի Զանզիբարում չի կնքել, դե որովհետեւ ապրում էր Անգլիայում եւ մահացել է կարիերայի ամենաակտիվ շրջանում։ Գիտեք, ես չգիտեմ ճիշտ ինֆորմացիա փոխանցեցի հեռուստադիտողներին թե ոչ, ես ճիշտ եմ տեղեկացված, որ նրա տունը այսօր կարծես ծառայում է որպես հյուրանոց։ Մասամբ ճիշտ եք, բայց ձեր ասածը խմբագրման կարիք ունի։ Բանն այն է, որ տունը ոչ թե հյուրանոց է, այլ հիշատակին նվիրված հյուրատուն, այսինքն կարելի է ասել տուն-թանգարան, որտեղ ժամանակ առ ժամանակ թույլատրվում է գիշեր անցկացնել, որովհետև տանչոր սենյակները հենց հյուրերի համար են նախատեսված, այստեղ հավաքված են նրա բոլոր իրերը, գրեթե ոչինչ փոխված չէ, այսինքն երբ մտնում ես տուն, ամեն բան տեսնում ես այնպես, ինչպես երաժիշտը թողել է վերջին անգամ։ Թանգարանում կարող ես ծանոթանալ նրա անցածուղուն, տեսնել ու մոտիկից վայելել լեգենդի իրերը, զգալ քեզ ինչպես Մերկուրիի տանը։ Վերջերս տան ներսում նաև ռեստորան են բացել, այն համեմատաբար նոր երևույթ է, քչերը գիտեն դրա մասին։ Քանի որ ամենագեղեցիկ, ամենաեսպես մշակութային թաղամասում եմ գտնվում, առաջարկում եմ միասին շրջենք, ես գիտեմ հետաքրքիր պատմություններ կան կապված այս թաղամասի հետ, արի միասին շրջենք ու ծանոթանանք ավելի մոտ հին թաղամասի հետ։ Իհարկե գնանք ու միասին բացահայտենք մեր հին քաղաքը, որն իսկապես բազմաթիվ գաղտնիքներ ունի պահած, որոնց մասին շատ քչերը գիտեն։ Զանզիբարը Աֆրիկայի կոնտրաստային էջերից է, որին հաստատ արժի ծանոթանալ։ Գիտեք, այնպես եք ներկայացնում, ցանկությունը առաջացավ միանգամից այսպես քայլելու։ Եկեք միասին եւ քայլենք եւ պատմենք պատմությունը։ Այո, գնացինք։ Հիմա մենք Զանզիբարի հին քաղաքում ենք, որը կոչվում է Stone Town։ Եթե բառացի թարգմանենք, կստացվի քարերի քաղաք։ Հին քաղաքի փողոցները շատ նեղ են, գուցե մի քիչ անհարմար, ինչպես նկատում ես։ Տպավորություն է, թե շենքերն ու կառույցները գրեթե հենված են մեկը մյուսի վրա։ Այստեղ երկու հոգուց ավել իրար կողքով ուղակի չի քայլի, բայց դա խնդիրներից միայն մեկն է։ Բանն այն է, որ հին քաղաքի փողոցները շատ նման են իրար, ու երբ նորեկ է հայտնվում այստեղ, առանց որևէ մեկի ուղեկցության, նա հեշտությամբ կարող է կորցնել հետ դարձի ճանապարհը։ Գիտեք, այստեղ ամեն ինչ անում են գրավելու համար զբոսաշրջիկների խանութ մտնելու, այ մասայի կերպարով այս տղամարդը, որը երևի թե այդ ցեղի ներկայացուցիչներից մեկն է, այստեղ դիմավորում է, գրավում է զբոսաշրջիկներին, որոնք կարող են ներս մտնել եւ իհարկե գնումներ կատարել ինչ որ, հա, զարդեր, որոնք հիշեցնում են մասայի ցեղերին եւ այլն, այնպես որ սա այստեղ Տանզանիայում սովորական երևույթ է, որտեղ զբոսաշրջիկները շատ-շատ են։ Գիտես ինչ էի ուզում ճշտել, այս
այստեղ բոլորը ժպտում են եւ շատ ուրախ են տեսնելու այստեղ շատ եւ շատ զբոսաշրջիկների։ Դա ինչից է գալիս, որտեւ տեղացիների հիմնական շահույթը գալիս է հենց բոլոր այն մարդկանցից, ովքեր այցելում են այս երկիր, թե միշտ են տեղի բնակիչները սիրել զբոսաշրջիկների։ Զանզիբարում մարդիկ բարի են, այստեղ երբեք թշնամի չես գտնի։ Մենք բոլորս ընկերներ ենք, անկախ նրանից իրար ճանաչում ենք թե ոչ։ Ու ցանկացած նոր եկած մարդու բացառապես որպես ընկեր ենք ընդունում։ Մենք ուրախ ենք նոր ծանոթությունների համար, մենք ուրախ ենք, երբ հյուրեր ենք ունենում։ Ինքդ մոտեցիր ցանկացած զանզիբարցու, որևէ հարցով դիմիր եւ վերջ, դու նրա համար ընկեր ես։ Նա պատրաստ է ծառայել քեզ, օգնել ցանկացած հարցով, անգամ քեզ համար քո փոխարեն որևէ գործ անել։ Այս ամենի ընթացքում անգամ անունդ կարող է չհարցնել, կարևորը կարողանա քեզ մի բանով օգտակար լինել, եւ ամենևին էլ էական չէ, կգնես որևէ բան նրանից թե ոչ։ Սա երկրորդական է։ Իհարկե զբոսաշրջիկները նրանց եկամտի հիմնական աղբյուրն են, բայց վստահեցնում եմ քեզ, ցանկացած զանզիբարցի առաջին հերթին քեզ որպես ընկեր է տեսնում։ Շատ լավ, քանի որ գիտեմ շատ շատ կարևոր է այստեղ թաղամասում տեսնել այն հատուկ դռները, որոնց մասին իդեպ շատ շուտով ինֆորմացիա ձեզ կտամ, ուզում եմ գտնենք նախ այդ դռները եւ խոսենք ու պատմենք մեր հեռուստատիտողներին, որտեղ այդ դռները շատ մեծ պատմություն ունեն կապված այս թաղամասի հետ։ Գնանք։ Մենք Աֆրիկան ու հատկապես Զանզիբարը դրախտավայր ենք համարում։ Վստահ ենք, որ անգամ եթե Աստված երկնքից իջնի, հենց Զանզիբար պետք է գա վայելելու եւ հանգստանալու համար։ Իդեպ, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք եւս ցանկանում եք հայտնվել այստեղ Զանզիբարում, ուրեմն կարող եք դիմել իմ տուրիստական գործակալություն, այսինքն Վարդան Travel, որտեղ կարող եք գնել ավիատոմսեր եւ տուր փաթեթներ, այնպես որ եթե սիրում եք ճանապարհորդել, առաջարկում եմ դիմեք հենց իմ տուրիստական գործակալություն, որտեղ վստահեցնում եմ իմ ճանապարհորդելու փորձը, կօգնի ճիշտ կազմակերպել նաեւ ձեր ճանապարհորդությունը, հասցեն մարտոցի 45։ Եվ մենք արդեն մոտ ենք, հա, կարծես թե հասնում ենք դռներին։ Այո, այս անկյունում է։ Հիմա մենակ որ գայիր, ուցե չգտնեիր այս լաբիրինթոսում այն, ինչ փնտրում ես։ Հիմա կհաստենք։ Զգում ես, չէ, ինչ ակտիվություն է փողոցի բոլոր հատվածներում։ Զանզիբարի դռները մեր պատմության ու մշակույթի ամենակարևոր տարերից են։ Բանն այն է, որ հին ժամանակներում մարդիկ երբեք չեն աշխատել գրասենյակներում կամ որևէ այլտեղ, որովհետև նման բաներ չեն եղել։ Մարդիկ աշխատել են տանը, ու որքան հարուստ է եղել մարդը, այնքան ճոխ դուր է ունեցել։ Իդե Բաքում կյանքը իր հունով գնում է, կարծես նույնիսկ չեն էլ նկատում, որ անդադար զբոսաշրջիկներ են գալիս եւ ծանոթանում թաղամասին։ Ահա մենք վերջապես պատմական դռների մոտ ենք եւ նշենք, որ նման դռներ այստեղ այս հին թաղամասում շատ կան։ Բնականաբար հարուստները հիմնականում հենց Զանզիբարի կենտրոնում են ապրել, Stone Town-ում։ Այդ է պատճառը, որ հին քաղաքի ամեն քայլափոխում նման շքեղ դռներ կգտնես։ Հաճախ անգամ տան ներքին հարդարանքն այնքան տպավորիչ չի եղել, որքան մուտքի դուռը։ Մեր մշակույթը հնդկական ու արաբական մշակույթից շատ է սնվել, որը վառ արտացոլված է հատկապես դռների վրա։ Նման դռները կառուցել են ճարտարապետներն ու հարգարժան վարպետները։ Եթե նայես մի փոքր վերև, կտեսնես, թե ինչ նուրբ ձեռքի աշխատանք է, որովհետև այն ժամանակաշրջանում, երբ կառուցվել են, անգամ հաստոցաշինական գործարաններ չեն եղել։ Ձեռքի աշխատանքի արժեքը բնականաբար շատ ավելի մեծ է։ Այդ է պատճառը, որ այս դռներն այսօր պատմամշակութային արժեք են ներկայացնում եւ հսկվում են մեր կառավարության կողմից։ Կոնկրետ այս դուռը արաբական մշակույթի տարերով է առանձնանում։ Պետք է ասեմ, որ կախված այն բանից, թե տան ապրողն ինչով էր զբաղվում, զարդանախշը փոխվում էր։ Օրինակ, կան դռներ, որոնց վրա արաբական գրվածքներ են։ Սա նշանակում է, որ այդ տունը պատկանել է որևէ հարուստ վաճառականի։ Մի փոքր այն կողմ կգտնենք դռներ, որոնց վրա մրգերու բանջարեղեն է քանդակված։ Ուրեմն այդտեղ հարուստ ֆերմեր է ապրել։ Այսպես շարունակ, ցանկացած դուռ իր տիրոջ մասին մի պատմություն է պատմել։ Իսկ ասես, այս սուր հատված ինչի համար է։ Պետք է շատ չզարմանաս, եթե ասեմ, որ կար ժամանակ, երբ փղերը մեծ խմբերով պտտվում էին այստեղի փողոցով։ Բնականաբար նրանք անկանոն վարքագիծ ունեին, գնում էին ուր ցանկանան,
եւ հաճախ ավերածությունների պատճառ էին դառնում։ Փղերին սպանելը շատ դաժան լուծում կլիներ։ Նման բաներ Զանզիբարցիները չէին անում, բայց դե որևէ կերպ պետք էր նրանց հեռու պահել տներից։ Լուծումը գտնված էր։ Նրանք իրենց դռների վրա ահա այսպիսի սուր դեկորներ էին կառուցում, որ փիղը գա, կպնի դրանց, ցավեցնի ինքն իրեն ու հեռանա։ Ասեմ քեզ, ոչ մի փիղ երկրորդ անգամ դռանը չէր մոտենում, կարծես վարժեցված լինեին։ Դե բնականաբար հիմա արդեն փողոցներում ազատ պտտվող փղեր չես տեսնի, ու այս սուր կտորներն ուղղակի դեկորատիվ նշանակություն ունեն։ Դե այս կերպ տեղի բնակիչները ժամանակին ուղղակի պաշտպանվել են փղերից։ Շարժվենք առաջ, գնանք տեսնենք ինչ կարող ենք ավելին տեսնել։ Ձեզանից շատ-շատերը սիրում են իրենց հանգիստը վայելել Եգիպտոսում կամ Արաբական Էմիրություններում։ Ուստի հենց դրա համար ես ուզում եմ, որպեսզի դուք ձեր ճանապարհորդությունը կազմակերպեք իմ տուրիստական գործակալության միջոցով, այսինքն Վարդան Travel-ի միջոցով։ Ես ունեմ լավագույն պայմանագրերը, ուստի հենց դրա համար մեզ մոտ հավատացեք լավագույն արժեքներն են։ Կազմակերպեք ձեր հանգիստը դեպի Շարմ էլ-Շեյխ, Հուրգադա, Դուբայ, Շարժա կամ որևէ այլ մի երկիր, զանգահարելով Վարդան Travel կամ այցելելով Մաշտոցի 45. Այսեղ շատ-շատ խանութներ կա, արդեն զբոսաշրջիկներին ասացի, ինչեր են սրանք, ինչ նկարներ են։ Այո, իհարկե, խանութները շատ են։ Այստեղ վաճառում են հուշանվերներ, հագուստ եւ արվեստի գործեր։ Ամեն մեկն իր աշխատանքներն է ներկայացնում։ Չեմ ասում, թե համաշխարհային նկարչության գոհարներ են կենտրոնացված այս փողոցում։ Սիրողական մակարդակի նկարչություն է, բայց միևնույն ժամանակ դրանք շատ գեղեցիկ են, տրամադրություն ստեղծող ու աչքշոյող։ Փողոցային նկարիչները պատկերում են այն, ինչ գիտեն, նաեւ այն, ինչի վրա զբոսաշրջիկն իհարկե ուշադրություն կդարձնի, բայց դե զբոսաշրջիկները սիրում են նման բաները, որ պես հուշ տանել իրենց հետ։ Սրանք բաներ են, որ մարդն իր հետ տանում է իր երկիր ու ասում. «Ես Զանզիբարում էի»։ Ահա սա է ապացույցը։ Նույնն էլ այս շարֆերն ու առհասարակ հագուստը։ Դրանք ավելի շատ հուշանվերներ են, քան հագուստ։ Էթնիկ տարերով ու նախշերով պատկերված ու ներկված ծածկոցներ, ճրջազգեստներ, շարֆեր, կտորներ, որոնք էլի կպատմեն Զանզիբարի մասին։ Շատ լավ, գիտես, քանի որ ես ռոպեններ հետո արդեն տեղավորվելու եմ մոտակա հյուրանոցներից մեկում, կանգ եմ առնելու հենց այստեղ քաղաքի 5 քաղաքի կենտրոնում, ես իհարկե, քանի որ գնումներ կատարել շատ եմ սիրում, ուստի երևի կտրամադրեմ մոտ 1 ժամ ժամանակ կամ միգուցե ավելին մութ ընգնելուն պես եւ գնումներ կանեմ քաղաքով 1, իսկ վճարումները ուզում եմ նշել, որ ես կատարում եմ միայն American Express Gold Card-ի միջոցով, ինչը խորհուրդ եմ տալիս նաև քեզ։ Յուրաքանչյուր վայրում, թե առցանց և թե տեղում վճարումը կատարիր միայն American Express Gold Card-ի միջոցով։ Սա լավագույն քարտն է վճարումների համար, սիրելի հեռուստադիտողներ, իսկ եթե դուք եւս ցանկանում եք դառնալ այս քարտի քարտատեր, ուրեմն շտապեք զանգարել Ագվա Բանկ կամ պատվիրելու համար քարտը ուղակի այցելեք Ագվա Բանկի օֆիցիալ կայք։ Մենք էլ ենք այստեղ օգտվում քարտային վճարումներից եւ սիրում ենք այստեղ աշխատել, որովհետեւ շատ հարմար է։ Շատերը կարծում են, թե Աֆրիկան հետամնաց է, աշխարհի ծայրում է, որտեղ չգիտեն փողն ինչ է, բայց մենք օգտագործում ենք այն ամենը, ինչ դուք։ Այստեղ շատ հարմար է։ American Express Gold Card-ը մեզ համար էլ է նախընտրելի տարբերակ, այնպես որ կարող ես շատ մանրամասն չներկայացնել։ Մենք գիտենք, թե ինչ է դա, այնպես որ անհոգ եղիր։ Շատ լավ, դե արի ես քեզ շնորհակալություն հայտնեմ։ Մերսի, որ ժամանակ գտար, շրջեցիր ինձ այդ թաղամասում։ Ես իրոք հեռուստադիտողներ մի անկյունում այս պայն ուղակի հիմա կարող եմ նստել, հանգստանալ եւ դրանից հետո գտնել որևէ մի հյուրանոց, որտեղ էլ այսօր կանգառնեմ եւ ողջ գիշեր էլ կվայելեմ այս պատմական գեղեցիկ թաղամասը։ Հաճելի էր քեզ այդ զբոսնելը։ Լավ եղիր։ Տեղի բնակիչների մեծ մասը իրենց տները վերածել են փոքրիկ հյուրանոցների ու հոսթելների, որ զբոսաշրջիկները հենց կենտրոնում էլ կազմակերպեն գիշերակացը։ Ես ինքս էլ նման մի գողտրիկ վայր գտա, որտեղ էլ կանցկացնեմ գիշերս։ Բա
Բավական էսպես հետաքրքիր օր եւ ծանոթություն հին քաղաքի հետ, որը շատ հետաքրքիր էր։ Իհարկե առանձնահատուկ հետաքրքիր էր ծանոթանալ դռների պատմությանը, անխոս պատմությունը լավն էր։ Ինձ հիմա հարկավոր է ուղղակի հայտնվել որևէ մի հյուրանոցում եւ տեղավորվել, իսկ այստեղ հին էսպես թաղամասում կենտրոնում քաղաքի հյուրանոցները բավական մաչելի արժեն, այնպես որ շքեղությունը այստեղ չէ գտնի, ուղղակի հարկավոր է տեղավորվել հյուրանոցում եւ մի լավ հանգստանալ։ Ողջույն, բարի գալուստ։ Ես տեղում եմ, ուրախ ենք, որ հենց մեր հյուրն եք։ Ես Դիոն եմ։ Քիչեվ։ Դիո։ Դիո, ահա։ Դիո, շատ լավ։ Արդեն նշել եմ մեր հեռուստատեսողներին, որ այստեղ քաղաքի կենտրոնում կարելի է գտնել բավական մաչելի հյուրանոցներ եւ դրանցից մեկում էլ հիմա հայտնվել եմ։ Ճիշտ եք ներկայացնում։ Մեր հյուրանոցը մաչելի է եւ հարմար։ Մեր սենյակներում կա ամեն բան հարմարավետ օր անցկացնելու համար։ Առանձին սանհանգույց, հարմար մահճակալ, զովանալու սարքավորումներ։ Սենյակի գնի մեջ ներառված է նաեւ նախաճաշը։ Կասեք, իսկ ինչ արժե մեկ գիշեր գիշերել այս հյուրանոցում։ Մեկ գիշերվա համար ընդամենը $20 եք վճարելու, բայց երբ սենյակը կտեսնեք, կհասկանաք, որ այն իր արժեքից շատ ավելի լավն է։ Շատ լավ, ես կարող եմ վճարում անել American Express Gold Card-ով։ Այո, իհարկե, ոչ մի խնդիր, եթե ձեզ այդպես է հարմար։ Մենք աշխատում ենք եւ կանխիկ, եւ քարտային տարբերակով։ Չնայած, եթե անկեղծ քարտայինով աշխատելը շատ ավելի հարմար է։ Դե շատ լավ, ուրեմն վճարումը կատարեմ American Express Gold Card-ով եւ տեղավորվեմ։ Չկա ավելի հաճելի պահ, քան այստեղ Տանզանիայում Հնդկական օվկիանոսի ափին վայելել Royal Armenia-ի նոր սև սուրճը։ Սև սուրճ նոր համ, սակայն պատրաստված իհարկե լավագույն ավանդույթներով։ Այսօր այսքանը իմ արկածները Աֆրիկայում շարունակվում են, այնպես որ փնտրեք ինձ մեկ շաբաթ անց ATV եթերում, իսկ մինչ այդ գրեք ինձ իմ Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան եւ YouTube-յան էջերին առայժմ։